Տարիներ առաջ ես մի գիրք եմ կարդացել, որտեղ մի քույրիկի վկայություն էր գրված։ Այնտեղ ասվում էր, որ շատ քրիստոնյաներ Աստծո համար ժամանակ են փնտրում։ Աստծո համար են ժամանակ փնտրում։ Դա ճիշտ դիրքորոշում չի։ Դա ճիշտ մոտեցում չի։ Այդ քույրիկն իր մասին պատմում է, որն ինքն Աստծո համար երբեք ժամանակ չի փնտրում։ Ինչու՞։ Քանի որ ես Աստծուն դրել եմ իմ կյանքի կենտրոնում, նրա սուրբ խոսքը ես դրել եմ իմ կյանքի կենտրոնում, և դրա համար էլ ես ժամանակ փնտրում եմ, բայց ոչ թե Աստծո համար, ոչ թե Սուրբ Գրքի համար, այլ ես ժամանակ եմ փնտրում իմ կյանքի մնացած այլ հարցերի համար, իսկ Աստված կենտրոնում է։ Նա ասում է, որ ես բազմազավակ մայր եմ, ունեմ մեծ ընտանիք, չեմ հիշում, թե քանի երեխա ուներ։ Ես փնտրում եմ ժամանակ, որպեսզի դիմավորեմ ամուսնուս, ես փնտրում եմ ժամանակ, որպեսզի ճաշ պատրաստեմ, ժամանակ եմ փնտրում ընտանիքիս կերակրելու համար, երեխաներիս հագցնելու համար, տունը մաքրելու համար, որպեսզի կարգ ու կանոն լինի։ Ահա այսպիսի հարցերի համար փնտրում եմ ժամանակ։ Եթե ինչ-որ մի գործ արեցի, բացում եմ Սուրբ Գիրքը և կարդում եմ։ Ճաշը պատրաստեցի, բացում եմ գիրքն ու կարդում եմ և այսպես շարունակ։ Դրա համար էլ Աստծո համար ես միշտ ժամանակ ունեմ։ Փառք Աստծուն։